Ես մի օր մտա գրողների միություն, ոնց որ մտնեի Թութանխամոնի դամբարան, ուրեմն մութ լույս չկա, ցուրտ ընդվորում ամառը, դե այդ նրա համարը որ դիակները չպտեն, ուրեմն անցնում եմ մեկ էլ այն անկյունում, մի հատ կմախ կար, այսինքն պատին հենված, բայց որ մոտեցա ինքը շարժվեց, ասեց բարև, ասեցի բարև, հետո մի քիչ ելենքում գնացի մի հատ լրիվ փտած եկա, ասես դեմս էլի, ասես, ասում ես ովքեր են սրանք,